Բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի հյուսիսային շարժման հանգներուն մեջ եղանակային անոմալիա է։ Արցախի ավիրման, հայ բնակչության ոչնչացման վրա գարուցված խաղաղությունը չի կարող հաստատուն և դևական ըլլալ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարություն։ ԵԱՀԳ գործող նախագահ, Շվեդիայի արտաքին գործոց նախարար Ան Լինդեն այցելած է Երևան։ Human Rights Watch Ադրբեջանի զինվորականներու կողմէ բռնութեան շարժմը թեփքեր որակեր է ռազմական հանցագործութիւն։ Ռուսաստանի Թաշնութեան զինեալ ուժերու գորուսները Սուրիո մեջ կազմեր է 112։ Վանալիջի ցուգերուն մեծ վտանգ կսպասվի։ Լոս Անջելեսը նոյեմբերի 9-ը հռչակել է Արցախի թեմ ադրբեջանի ագրեսիայի զոհերու հիշադակի օր։ Արևմտյան Հայաստանի շարժման նահանգներու մեջ կշարունակվի դարվայս եղանակի համար անսովոր եղանակային պայմանները։ Մասնավորապես կենտրոնական շրջաններուն և Գարսի նահանգին մեջ եղանակը անակնկալներ կմատուցե Ուշքին Սյունի դեսքով։ Ցուրտ եղանակի պատճառով Գարսի մեջ մեկ օրով փակվել են դպրոցները, իսկ Հարաջիկա օրերուն կսպասվի փոթորիկ։ Փրկարար խումբերը կշարունակեն ցույնամաքրման աշխատանքները։ Վանի, Մուշի և Խարպետի շրջանին մեջ եւս ցույնի արատեղումներ կրանցվեր են։ Մուշի և Սասունի լեռնային շրջաններուն ցույնի ծածկույթը հասեր է մի քանի մետրի։ Հակառակ այս շրջաններու ցած ջերմաստիճանին Քարունը հարավային որոշ շրջաններ վերցուցած է իշխանության տակ, որտեղ արդեն գծագին ծառերը։ Այս մասին հայտարարեց Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար Արա Այվազյանը ԵԱՀԳ գործող նախագահ, Շվեդիայի արտաքին գործոց նախարար Ան Լենդեի հետ մամուլի ասուլիսի ժամանակ։ Հայաստան և հայ ժողովուրդը մշտապես և անկեղծորեն հանդես եկած են խաղաղության ուղերձով։ Ըլլալով 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը վերաբերած ժողովուրդ, մենք գիտենք խաղաղության և անվտանգության արժեքը։ Հայաստան-Արցախյան հակամարտության փոլոր փուլերուն հանդես եկած է խնդիրի բացառապես խաղաղ կարգավորման օգտին։ Այսօր նույնպես մենք ամբողջովին գիտակցենք այն հնարավորությունները, որ խաղաղությունը և իրական հաշտեցումը կարող են բերել մեր տարածաշրջանին, սակայն խաղաղությունը լոգեղեցիկ բառ չէ։ Արցախի խաղաղ բնակավայրերու, այդ թվին Հադրութի շրջանին ավիրման, հայ բնակչության ոչնչացման և անոնց փոխարեն ադրբեջանական բնակավայրերու ստեղծման հիման վրա կառուցված խաղաղությունը չի կարող լալ հաստատուն և դևական։ Մենք պիտի շարունակենք մեր պայքարը արդար և արժանապատիվ խաղաղության համար, սերտորեն համակորձակցելով մեր միջազգային գործընկերներու հետ, ընդգծեց Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարը։ ԵԱՀԳ գործող նախագահ, Շվեդիայի արտաքին գործերու նախարար Ան Լինդեն այսօր Երևանի մեջ հանդիպումներ ունեցավ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, նախագահ Արմեն Սարգսյանի և արտաքին գործերու նախարար Արա Այվազյանի հետ։ Հանդիպումների ընթացքում անդրադարձան Արցախի հակամարտության ղեկավարման և ղեկավարման գործընթացին ԵԱՀԳ շարունակական թերակատարմանը։ ԵԱՀԳ-ի և Հայաստանի միջև համագործակցության ամրապնդման, որպես ԵԱՀԳ գործող նախագահ, անշեշտեց Մինսկի խումբի և ԵԱՀԳ անձնական ներկայացուցիչի կարևոր աշխատանքը երկարաժամկետ և դևական խաղաղության որոնման գործին։ Միևնույն ժամանակ Լինդեն հայտարարեց, որ չի լուծված հարցեր կմնան։ ԵԱՀԳ-ն կարևոր թեր կխաղա առաջընթացի որոնման գործին։ Այս փուլին կարևոր է հումանիտար և մարդու իրավունքներու նկատմամբ հարկանքը։ Անհրաժեշտ է վստահության մթնոլորտ և դեղագույն հասանելիությունը ստեղծել, շեշտեց նախարարը, նշելով նաև կանանց թերը։ Նշենք, որ Ան Լենդիեի նամակը հասցեակրված է Ադրբեջանի իշխանությանը։ ԵԱՀԳ գործող նախագահ Լինդեն հանդիպումներ ունեցել է նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներու հետ։ Նշենք, որ մարտի 14-ին ԵԱՀԳ գործող նախագահ տարածաշրջանային այցի շրջանագին մեկնաձեր Ադրբեջան, հանդիպած է նախագահ Իլհամ Ալիևի և արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Human Rights Watch իրավապաշտպան կազմակերպությունը անդրադարձել է Ադրբեջանի զինված ուժերու կողմէ Արցախի մեջ քաղաքացիական ազգապնակչության թեմ գիրառած բռնության շարքը թեփքերու։ Կազմակերպությունը փաստագրել է բռնության գիրառման մի քանի թեփքեր, եւ խոշտանգումներու եւ անմարդկային վերաբերմունքի զոհտարձեր են ասկությամբ հայ քաղաքացիական անձեր։ Երկու անձեր մահացել են ադրբեջանական քերության մեջ, նշած է Human Rights Watch-ը։ Իրավապաշտպան գազմագերբությունը գահայտնե, որ Ժնևյան 4-րդ կոնվենցիայի համաձայն նախատեսված է պաշտպանություն քաղաքացիական անձերու համար միջազգային զինված ընդհարման ընթացքին։ Պաշտպանված անձի անօրինական քերևարումը Ժնևյան կոնվենցիայի լուրջ խախտում է և պատերազմական հանցագործություն, նշված է զեկույցին մեջ։ Պաշտպանված անձերու թիտավորյալը սպանություն ու անոնց նկատմամբ թաժան վերաբերմունքը, որը հաստատվել է վերոհիշյալ թեփքերու առնչությամբ, միջազգային մարդասիրական օրենսդրության համաձայն ևս ռազմական հանցագործություններ են գսվի զեկույցին մեջ։ Ռուսաստանի զինված ուժերը Սուրիո մեջ ռազմական գործողություններու ընթացքին գործընթացած են 112 մարդ։ Նման տվյալները մեջբերեց Բետումայի պաշտպանության կոմիտեի նախագահի առաջին տեղակալ Անդրեյ Գրասովը։
Սուրյո մեջ 112 ռուսին ծառայող սպան նվերես ավան մարդի 15-ին Բեթումայ մեջ կայացած գլոր սեղանի ժամանակ։ Ֆեդերացիայի խորհրդի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի ղեկավար Ռուսաստանի օդաձերական ուժերու նախկին գլխավոր հրամանատար Վիկտոր Բոնդարևը նույն թիվերի մեջ բերեց 2018-ի սեպտեմբերին։ Լոս Անջելեսի քաղաքային խորհուրդը միացայն ընդուներ է փանացել, որ դեղ իրաչակցությունը գահայտնի Արցախի հանրապետության բնակչությանը։ Ինչպես կհաղորդի Արմեն Պրեսը, վկայ գոչելով Massis Post-ը, փանացևը ներգացուցած են խորհրդի անդամներ Փոլ Գրեգորյանն ու Միչո Ֆարելը։ Փանացևին մեջ նշված է, որ Լոս Անջելես քաղաքը մշտապես աջակցել է Արցախի բնակչությանը, որոնք էթնիկ և մշակութային տեսանկյունից են, հայեր են և բնիկեն տվյալ տարածաշրջանին մեջ, և որոնք համարձակորեն իրենց անկախությունը հռչակեցին խորհրդային Միութենեն և Ադրբեջանի խորհրդային հանրապետութենեն շուրջ 30 տարի առաջ ու անգեյետք ժողովրդավարական ինքնագարավարում գիրականացնեին։ Փանացևը անդրադարձ կատարած է 2020 թվականի սեպտեմբերին ադրբեջանական Գոմես անցազերծած պատերազմին, նշելով, որ ադրբեջանական այն նպատակն էր ոչնչացնել և էթնիկ զտման ենթարկել բնիկ հայ բնակչությանը ու ուժի միջոցով նվաճել Արցախի անկախ հանրապետությունը։ Այս բանաձևի ընդունմամբ Լոս Անջելես քաղաքը գահարկե և գսկե այս հարձակմանը զոհ դարձած հազարավոր անձերու մահը, և 2020 թվականի նոյեմբերի 9-ը գահրճակի Արցախի հանրապետության թեմա ադրբեջանի ագրեսիայի հիշադակի և ոգեկոչման օր գսվի բանաձևին մեջ։ Քաղաքային խորհրդի անդամները որոշած են, քանի որ Շուշի քաղաքը այժմ անօրինական ģերբով գվերահսկվի ադրբեջանի կողմէ, իրենք ժամանակավոր գասեցուցած են Շուշի հետ բարեկամ քաղաքի գարկավիճակը, անոնք խոստացել են վերականգնել գարկավիճակը, երբ քաղաքը գրգին ազատ կլը ադրբեջանական նվաճում են։ Գլիմայի գլոբալ փոփոխության պայմանավորված ջրի մագարտակի նվազելու պատճառով Վանալիջի և Հարագից կետերուն մեջ կանխատեսված է, որ դարեխներու միգրացիան այս տարի կդժվարանա։ Այս ցկնադեսակները իրենց փուծման շրջանին կդեղափոխվին քաղցրահամ ջուրեր։ Վանալիջի ավազանը երաշտեն դուժած վայրերեն է։ Դեղումները բացասապար գաստեն նաև ավազանի ջրի ներուժի վրա։ Վանալիջի մագարտակը անընդհատ նվազման միտում կունենա։ Այս իրավիճակը բացասապար կանցրադառնա նաև վայրի բնության վրա։ Դա կեղանակ աստեր է նաև ցուգերու վարքի վրա, ցուգը, որը այս սեզոնին պետք է լար 70 մետր խորության մեջ, մոտեցեր է ափին, լողալով 18 մետր խորության վրա։ Որքան ջուրը բագասի, այնքան դժվար գլա ցուգերու վերարդատրությունը, քանի որ, չնայած դարեխը գաբրի Վանալիջի աղի և սոդայով հարուստ ջուրերուն մեջ, այնուամենայնիվ քոյությունը կբահբանե միայն լիճ թափվող կետերու արգայության բարակային։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Զարթոնք անսամբլ Հաբրբան ստեղծագործությունը։ Հաբրբան է, Հաբրբան, ջան է, ջան, ջանվուրբան, Հաբրբան է, Հաբրբան, ջան է, ջան, ջանվուրբան, աղջիկ ու անուն Նարգիս, յարջանք ու անուն Նարգիս, նստեղ է ձախքը խարգիս, նստեղ է ձախքը խարգիս, Հաբրբան, Հաբրբան, Հաբրբան է, Հաբրբան, ջան է, ջան, ջանվուրբան։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեմ։ Մնացեք խաղաղությամբ։